Ողջույն, ձեզ հետ են Մարիան եւ Սուրենը The Tripping Couple-ը։ Այս վլոգում ձեզ կպատմենք, թե ինչպես ավարտեցինք մեր 2025 թվականը եւ ինչպես անցկացրեցինք 3 օր Կոլանտա կղզում։ Եթե նոր եք միանում մեզ, մենք full-time ճամփորդող զույգ ենք։ Արդեն 3 տարի է ճամփորդում ենք երկրից երկիր։ Ապրում եւ բացահայտում տարբեր մշակույթներ։ Թայլանդը մեր սիրելի երկրների ցանկում է։ Միացեք մեր արկածների YouTube-յան ալիքում եւ Instagram-յան էջում։ Նախորդ վլոգում ձեզ ներկայացրել ենք Կո Սամուի կղզին։ Կո Սամուից հետո ժամանեցինք Կրաբի եւ այնուհետեւ ուղևորվեցինք դեպի Կոլանտա կղզի։ Կներկայացնենք շուտով, թե ինչպես հասանք Կոլանտա։ Ուրեմն բերեց մեզ ինձ եւ իրերը։ Մենք արդեն պիերում ենք։ Մենք Կոլանտա, մեր սպասելիքները, որոնց նավով են գնալու, իրականությունը սրանով են գնալու, բայց սա ավելի լավն է ու ավելի արագ է գնում։ Մենք շարժվեցինք, գնում ենք Կոլանտա։ Կրաբից Կոլանտա արագընթաց նավակ ամրագրել ենք Bookway միջոցով։ Իդեպ Bookway-ով կարող եք հեշտությամբ ամրագրել ավտոբուսի, ինքնաթիռի գնացքի եւ լաստանավի տոմսեր աշխարհի տարբեր երկրներում։ Եվ մենք ժամանեցինք Կոլանտա, մի հատ տեսեք ինչ սիրուն է այս մասը։ Սուպերմասն է։ Սրենը։ Այստեղ վճարում ենք 10 բաթ կղզի մտնելու համար։ Կղզի մտնելու հաջորդ քայլը դա տաքսի վերցնել եւ գնալ դեպի հյուրանոց։ Վերցնենք այս տարօրինակ տաքսի։ Հա, որպես այսպես տեղական տաքսիներից օգտվեք, բայց պիտի գնացեք։ No crab։ Սակարկեք։ Ունակություններ, որ ես ու Սուրենը ձեռք ենք բերել full-time ճամփորդելու ընթացքում, իմը արագ պատրաստվելն է։ Ցանկացած տեղ, ցանկացած ժամանակ միջև check-in լինելը հյուրանոցի, մենք պատրաստվում ենք այսպես ինչ-որ զուգանում կամ սենյակում, հիմա հյուրանոցում մեր իրերն են, դեռ սենյակը պատրաստ չի, իսկ Սուրենի արագ ունակությունը դա բայկ վարձելն է։ Ինքը մի քանի րոպեում օտար տարածքում կարողանում է շատ արագ բայկ վարձի, որ մենք սկսենք տարածքը բացահայտել, այլ ոչ թե սպասենք մինչև ժամը 2-ը check-in։ Ամանեց մեր փաթթայը, սովափին ասած փաթթային։ Եվ եկավ մեր խմիչքները։ Մենք եկանք Լոնգնիա լողափը, այստեղ պալմայի տակ որտել ենք։ Դրանից է դա խաղանում։ Ay, ինչ սելոֆան կողում որ դարը տանցրել։ Ոամ փշադիվը։ Հեզա հերախոսը սանջոթվելյա, բայց չեմ կարա այս ամեն չթունը կարենյան։ Ստեղնա։
Մեր բայկը պատահաբար փչացել էր, ուրեմն այստեղ կանգնացրեցինք, որ ըստ տեսարանով նկարվենք, հետ եկանք, հասկացանք բայկը չի աշխատում, չի գնում։ Չենք հասկանում ինչ է պատճառը, ինչ որ մի հատ անցորդ կանգնեց, պարզվեց այստեղ մի բան կա, սա պետք է անենք, որ բայկը շարժի բերելի տեղից։ Հերբում փիփին է։ Հա, մեզ փիփի ավելի շատ է դուրս։ Մենք Old Town-ի night market-ում ենք հիմա։ Այդպես բաց չի։ Դա ոչինչ մի օրի շուտ կգանք։ Ինչի համար։ Ահա սա երեկոյան, բայց գիշերը։ Այն էս ու ուտե։ Օ, կարող եմ միակ կանգնեմ։ Դենա մուրդը։ Որոշեցինք իջնել ներքևը նստելու ավազնի մոտ։ Եվ եկավ մեր Վլադիմիրին, տեսեք ինչ գեղեցիկ է զարգարված։ Բամբու բիչ, ինչպես տեսնում եք, լավ ընդարձակ է, շատ փափուկ է վազունի, ժայռեր կան։ Ահա եկավ մեր նախաճաշը հիասքանչ Տեսարանո։ Հատ նայեք այս լողափը ինչ սիրուն է, շատ։ Ճանապարհին մեր ակը պայթեց, հիմա լավ է մեր ողքինս արհեստանոցներ շուտ վերեցինք, հիմա փոխում են, որ շարունակենք ճանապարհը։ Դեկտեմբերի 31-ն է, տարվա վերջին օրը։ Եվ մենք գնում ենք նոր տարի նշելու գուշակեք որտեղ։ Փիփի կղզում։ Այո։ Մոլադայց ու որ մենք նավահանգիստ որտեղ ստվեցենք նավը դեպի Փիփի։ Հաջորդ վլոգում ձեզ կպատմենք, թե ինչպես դիմավորեցին 2026 թվականը Փիփի կղզում։